21-ամյա Թամարան միացյալ նահանգներից է, ծնողները Սիրիայից են եւ Լիբիայից։ Ոչ նրանք, ոչ էլ ավագ եղբայրներս երբեք Հայաստանում չեն եղել, ասում է աղջիկն ու հպարտությամբ ավելացնում. Ես առաջինն եմ։ Թամարան Հայաստան եկել է 5 շաբաթ առաջ։ Birthright Armenia կազմակերպության կամավորներից է։ Այստեղ կրթական գործունեություն են իրականացնում։ Նրա աշակերտներն այսօր Gala հեռուստաընկերության աշխատակիցներն են։ Ամեն օր քոքանթասին եւ գուզեն անկլերեն ծորվին եւ ամենը տարբեր անկլերեն կդեմ մի քանի հոգի անկլերեն հետ չեն կդեր մի քանի հոգի անկլերեն շատ լավ կդեն։ Եվս 3 շաբաթ եւ Թամարան կլինի տանը, ավարտվում է ծրագիրը։ Ասում է չի ցանկանում այստեղից հեռանալ։ Ընկերացել է գյումրեցիների հետ ու շատ մտերիմներ ունի արդեն։ Այստեղից նա հեռանում է անխախտ որոշմամբ, երբ ընտանիք կազմի երեխաներին այստեղ է բերելու։ Դեպոր ես մեծանեմ եւ կորց ունենամ, շատ կուզեմ ես Հայաստան գալ եւ հոսաբրիմ, որ իմ բզիկները սալ քիննան ինչ է Հայաստանը։